Լովա Եղիազարյանը գրում է. «Էս ինչքան եք սիրում մեր պարտությունը, որ ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան անթաքույց հրճվանքով պատմում եք դրա մասին։ Դուք ժամանակին էլ ատում էիք մեր հաղթանակը, դրա համար էլ սպանեցիք հաղթանակ կերտողին։ Այս երկիրը ձեզ համար օտար է»։ Այնպես մի խորհրդավոր են ներկայացնում Սերժի հարցազրույցը, անունը դնում բացառիկ, կարծես սալյարկայի գողության գործով ես եմ դատվում։ Մամիջանյանը իր դաստիարակածը չէ, բանակցություններով ժողովրդին խափող ինքը չէ, երկիրը ինքը չի ասպատակել, Բադեն-Բադենն էլ վերադիր։ Եթե կուսությունը թողել ես հորը տանը ու արդարանում ես, որ կամ ծառից ես ընկել, կամ փոքր ժամանակ հարևանի տղայի հետ տունտունիկ ես խաղացել, կամ քեզ դաժանաբար խաբել են, կամ ոչ ոք քեզ չի հավատա, եթե նույնիսկ ակամա է եղել, փաստը մնում է փաստ, դու գույս չես, քվյարկել ես, պատասխան պիտի տաս ու մեր առաջ և սերունդների։ Սոսի Թաթիկյանը գրում է. Նախագահի պաշտոնի համար լավ թեկնածու ունեմ, նախորոք ասեմ, որ այս գրառումն ինքնաբուխ է և ոչ մեկի հետ համաձայնեցված չէ, այդ թվում թեկնածուի հետ, չնայած մի քանի օր առաջ իրեն կատակով ասել եմ։ Կարծում եմ, որ Սաուդիան դարձող և ղեկավար գրեթե բոլոր պաշտոններում տղամարդկանց բազմություն ունեցող Հայաստանում ժամանակն է, որ արժանիքին լինի այդպիսի բարձր պաշտոնում։ Այդ պաշտոնի համար լավ թեկնածու եմ տեսնում Գայանե Աբրահամյանին։ Նա երբևէ կուսակցական չի եղել, քաղաքացիական հասարակության ակտիվ և հարգված անդամ է, աչքի ընկնում բարևարքությամբ, արժեքային համակարգով, սկզբունքայնությամբ, կրթվածությամբ և այլն։ Նա նաև կարող է վերականգնել իշխանությունների և քաղաքացիական հասարակության միջև վերջին 1.5 տարում խաթարված կապը։ Ձեզ թող չթվա, որ միայն սկանդինավյան երկրներում են կանայք բարձրագույն պաշտոնների արժանանում։ Օրինակ բերեմ այնպիսի պետությունների, որոնցում ես անձամբ աշխատել եմ, այնտեղ, որտեղ պետության առաջին դեմքը տղամարդ է ու նախագահը կին է եղել վերջին տարիներին, կիսով չափ ճանաչված Կոսովո, հսկայական Եթովպիա, իսկ նախագահական կառավարման համակարգ ունեցող կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում պատերազմից անմիջապես հետո դեռևս ընթացող հակամարտության պայմաններում թե նախագահը և թե պաշտպանության նախարարը կին էին։ Փայլակուռուսյանը գրում է. «Էլ ավելի ցավալի է, երբ ԵԽԽՎ-ում թրքամետ պատգամավորի նման կստմնելի դավաճանական քայլը նրա համախոհների կողմից արդարացվում է. այդ դավաճանը երբեք ինքնուրույն չէր կարող նման որոշում կայացնել. Նա Սերժի և իրենց թիմի տեսակետն է արտահայտել. Նա կարող էր չմեկնել Բրյուսել մասնակցելու ԵԽԽՎ նիստին և այդ կերպ արտահայտել իր վերաբերմունքն իշխող ուժին, ինչպես միշտ են անհիմն բոյկոտում թե միջազգային, թե ԱԺ նիստերը, այլ ոչ թե մասնակցել ԵԽԽՎ նիստին և հայանպաստ որոշմանը դեմ քվեարկել. Սա երբեք չի ներվի հայ ժողովրդի կողմից. Սերժի ևս մեկ անգամ ապացուցեց, որ ինքը թրքամետ է և դավադիր. Այս ամենից հետո երրորդ օրն է, այս թրքամետ թալանչուն ու բլևչիկին են գովազդում Սարդարապատի հուշահամալիրի ֆոնին, որի իրավունքը նա չի վաստակել, և հայտարարում են, որ նա պետք է հանդես գա հարցազրույցով, որն արդեն վաղուց տեղի է ունեցել։ Պարզապես այդ կերպ նրա արդեն արված տափակ ու անհեթեթ մեկնաբանությունները ուզում են կոծկել։ Լավ կլիներ նա իրեն գովազդեր ֆլեշի, Միկայի բենզալցակայանների կամ էլ օդանավակայանի վառելիքի պահեստի ԳՍՄ-ի ֆոնին, որոնք ավելի հոգեհարազատ են իրեն, ոչ թե այնպիսի վայրում, որը ոչ մի առնչություն չունի իր կենսագրության հետ։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի»։ Դավիթ Ղամբարյանը գրում է. «Հայկ Մամիջանյանը Եվրոպայում դեմ է քվեարկել ընդունված հայանպաստ բանաձևին, որին հիմնականում դեմ են եղել Ադրբեջանի և Թուրքիայի ներկայացուցիչները. ես չեմ կարծում, թե նա ինքնագլուխ է արել. նման քայլը սովորաբար անում են իրենց կուսակցական պապաների հրամանով. տվյալ դեպքում, եթե Սերժոն ու Մորքուրը այդպիսի հրահանգ չտային, Հայկիկը ով էր, որ ինքնագլուխ քայլաներ»։ Հիմնական մեղավորները կախականջ Ազերածին, Հայաստանի նախագահի աթոռը 10 տարի զավթած թիզուկես թուրք անառակի տղեն և Լոշտո բերան ԿԳԲ-ի գործակալ Մորքուր օղլի Վանեցովն է։ Ժողովուրդը պետք է առաջին հերթին նրանցից հաշիվ պահանջի և շատ խիստ ու դաժան լինի այդ հարցերում։ Խորհրդարանական մեծամասնությունը պետք է այս փաստը դարձնի խորհրդարանի քննարկման առարկա և ստիպի նրանց բացատրել, թե վերջապես ինչ են ուզում Հայաստանից ու հայ ժողովրդից, ինչ ուժերի համար են աշխատում և ում հրահանգով են ուզում քանդել երկրի անկախ պետականության հիմքերը։ Լևոն Շիրինյանը գրում է. «Ռուսական վերջնագիրը կոնսոլիդացրեց նիրհող ՆԱՏՕ-ին և արևմտյան ժողովրդավարությանը, Ուկրաինային մղեց ակտուալ քաղաքականության կիզակետ որպես հզորացող ուժային քաղաքական կենտրոնի, իսկ Ռուսաստանին օժտեց Իզգոյի վտարակի ակնհայտ հատկանիշներ»։
ճանաչներով, այստեղ են ասել, լեռը ակամա մուկ ծնեց։ Շիրինյանը նաև գրում է Կրեմլի ավտոկրատ իշխանության արցախյան ավանդյուրան բումերանգի էֆեկտ ստացավ։ Նախ անսպասելի արագությամբ խցկվեց Ղազախստան, սակայն կիսաշունչ անեացավ այնտեղից, որից հետո Ուկրաինան նվաճելու, իսկ ձեռի հետել Մյունխեն 2 օպերացիան ֆիասկոյի մատնեց։ Դեմը Ղրիմյան նվաստացումն է 1856 մարտի 30։ Պարադոքս, անխուսափելի ժողովրդավարացումն ու ապակայսերականացումը իրական փրկիչի հեռանկարը։ Հայությունը նոր ու արմատական վերափոխումների դեմ հանդիման։ Հասկանում եմ, որ կան մարդիկ, ովքեր չեն սիրում կամ չեն ընդունում Նիկոլին։ Շատ հարցերում համաձայն չեն, ինչ որ բան իրենց սրտով չստացվեց եւ այլն, բայց երբեք չեմ հասկանա նրանց, ովքեր հեղափոխություն արեցին, որպեսզի մերժեն Ռոբասերժի գողապետությունը, բայց այնքան են կուրացել Նիկոլի հանդեպ ատելությունից, որ հիմա նորից ծափահարում են այդ հայասպան անպատիվներին։ Անգամ դրանց գրառումները լայքելով դուք սատարում եք նրանց, ովքեր 20+ տարի բռնաբարել են քեզ, ծնողիդ, երկիրդ, բանակդ, հայրենիքդ, ինքնությունդ, արժանապատվությունդ։ Չնայած հնարավոր է, որ դու արժանապատվություն չես էլ ունեցել, հակառակ դեպքում անհնար կլիներ հասկանալով ողջունել այդ բռնաբարության արդյունքը, այն է վաճառված հայրենիք, հոշոտված բանակ, տապալված քաղաքականություն, մսխված արցախյան հաղթանակ։ Եթե դու արժանապատվություն ունենայիր, մերժիր Սերժին, ոչ Թալանին, ոչ գողապետությանը գոռալուց հետո հազար անգամ էլ Նիկոլիցի աստափվեիր, նորից քեզ բռնաբարողների գիրկը չէիր նետվի։ Շարմազանով և Աշոտյան էրոտիկ զույգի գղգղանքից օրգազմ ապրողներ, թաքուն ծխեք մարդ չտեսնի, իր Facebook-ի էջում գրել է Նարին Փայլակյանը։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Հայկ Մամիջանյանը իր ինքնաարդարացում հիշեցնող հայտարարության մեջ հաստատեց, որ ինքը գնացել է այդ քայլին գիտակցաբար, կնշանակի, որ նա առավել քան գիտակցել է իր քայլի հանրային բացասական հնչեղության աստիճանը։ Եթե նա այդքանը ունակ է եղել գիտակցել, հետևաբար այդքանը պետք է, որ գիտակցած լինի նաև նրան ենթադրյալ հանձնարարություն տվող այն քաղաքական ուժի ղեկավարը, որի անդամն է նա, այսինքն Սերժ Սարգսյանը։ Սակայն վերջինս այնքան հիմար չէ, որ գիտակցեր, որ այդ քայլը իրեն տանելու է ինքնավոչնչացման, որը որտեղի է ունենում արդեն։ Մամիջանյանի ինքնաարդարացման հայտարարությունը հենց արված էր Սերժի համար, Սերժի աչքերը փակելու համար, իբրև թե իր ատելությունը Նիկոլի նկատմամբ այնքան մեծ է, որ 100 անգամ էլ լինի ինքը դեմ է քվեարկելու։ Կնշանակի, Սերժն այս ամենի մասին նախապես տեղյակ չի եղել, բայց չէ, որ ավելի քան փորձառու Սերժը գիտակցում է, որ իր պահած սնած լակոտի քայլով ոչ միայն ինքը ստացավ մահացու հարված թիկունքից, այլև Նիկոլի ու նրա թիմի հեղինակությունը մի քանի անգամ բարձրացավ։ Հետևաբար, ում էր այս ամենը ձեռնտու, միանշանակ նրան, ում համար վիշապի երկրորդ գլուխը ավելորդություն է, և ահա այդ անձը, ով ունի փողի առաջ խոնարհվելու հատկություն ունեցող բազում ճիճուների գայթակղելու մեծ փորձ, ամենայն հավանականությամբ գայթակղել է նաև այդ սրիկային, նրան, ով վարչապետին անվանել է կապիտուլյանտ և դավաճան, ինքը ենթարկվեց Ռոբի կողմից կապիտուլյացիայի և օրը ցերեկով դավաճանեց իր հոգևոր հայրիկին, Սերժիկին։ Այս սրիկան չպետք է արևի տակ իր տեղը գտնի, ճանաչեք իրական դավաճանների։